Արևածաղիկս ծաղկամանից հանեցի, երևի հիշում եք, որ ձյուն էր գալիս, բայց ես տանը արևածաղիկ ունեի ու տեղափոխեցի իմ այգին։ Տանը արդեն տերևները սկսել էր չորանալ, բայց որ հանենք մաքուր օդին, արդեն լավ կլինի։ Կբացվի ու Վահան գյուղում առաջին արևածաղիկը կունենամ ես։ Ցանկացողները ժամանակից շուտ կարող են գալ օգտվել։ Մեզ մոտ քանի որ ցուրտ է, առայժմ միայն սխտոր ունենք ու հաղարջ, որը արդեն ուզում է ծաղկի։ Նույնիսկ եսամանը չի դեռ ծաղկել մեզ մոտ, քանի որ իմացողները գիտեն, Գեղարքունիքի մարզում արևելյան մասում, հյուսիս-արևելքում բավականին ցուրտ է։ Էս էլ մյուս հաղարջս, սև հաղարջ, բայց կարմիրն էլ ունենք։ Մալինայի նոր դրված թփեր, նոր չի, երկրորդ տարին է արդեն, հուսանք այս տարի բերք կստանանք։ Միակ արևածաղիկը կկապենք սյունից, որ հանկարծ չջարդվի։ Այսքանը, հաջողություն։